Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ելույթս ուզում եմ սկսել հարակի ձեկուցողի ելույթի ովանդակության առանձին էլեմենտների անդրադառնալով։ Հարգելի պարոն Հովակիմյանը, ասում է, թարմացրեք ձեր հիշողությունը։ Հիշողությունը հնարավոր է թարմացնել այդպիսին ունենալու դեպքում։ Իսկ հիմա ավելի ստույգ։ Դուք ասում եք, կառավարության որոշելիքն է սա, պարոն Հովակիմյան։ Շատ տարված եք, խնդրում եմ ուշադիր եղեք, որովհետև ձեր խոսքի մասին է իմ խոսքը։ Այսինքն դուք օրական հավանաբար մի անգամ գոնե կարդում եք սահմանադրությունը և այնտեղ հաճախ դուք որ հպկայակոչում եք 147 հոդվածը։ Այնտեղ գրած է, որ նախարարությունների ցանկը և կառավարության գործունեության կարգը սահմանվում է օրենքով։ Դուք եկեք այստեղ կանգնել եք ազգային ժողովի պատգամավոր, ասում եք կառավարությունն է որոշողը։ Նա խնդրում եմ սահմանադրության 147 հոդվածը նորից կկարդաք։ Սրանով նորից հերթական անգամ առիթը բաց չեք թողնում գնդակահարել խորհրդարանական վերահսկողության ինստիտուտը։ Հիմա ինչ այլի նորից նույն հարցն առաջանում։ Հիմա կառավարությունն է մեր նկատմամբ հսկում, թե մենք կառավարության։ Ասում եք, հարկատուների միջոցները խնայել։ Այդ հարկատուների միջոցները խնայելը շատ լավ նպատակ է, բայց ոչ այս ձևաչափով։ Իսկ եթե ուզում եք ավելի ստույգ իմանալ, հարկատուների միջոցները պետք է խնայել պետական կառավարման մարմիններում անիրազեկ մարդկանց չնշանակելով, որոնք ձախողում են ոլորտը և դրա պատճառով մի ամբողջ համակարգ են լուծարում, և նաև հիմա նորից կասեք այն պատգամավորների, անձնական չեմ անդրադառնա, որ չհնչի անձնական, բայց ովքեր իրենց աշխատանքը այստեղ համարում են ամբողջ օրը աշխատաժամի ընթացքում Facebook-ը փորփրել է։ Հետո ինչ որ խոսում եք կոստյում, հա, չգիտեմ, ի՞նչ կոստյումի մասին է խոսքը։ Կամ դու գալիս եք ամեն անգամ սկսում եք հիշել ինչ որ նախորդ իշխանությունների առածները, այնտեղ այդ մարդիկ անցան գնացին, միայն հուշեր մնացին, ինչպես հայտնի երկի մեջ ասում։ Հիմա դուք ինչ եք անում։ Գյուղատնտեսության նախարարությունը լուծարել է, ի՞նչ կապ ունի, ասում եք ընտրությունները կերծվել են, չգիտեմ, կերծարարներ են պաշտում եղել, դուք էլ ոչ կերծարարների նշանակ եք, ձեր ձեռքով է բռնել, միազգային իշխանություն եք, ձեզ ո՞վ ասում կերծարարներին բերեք նշանակ եք, անգրագետներին բերեք նշանակ եք, որոնք մի անգամ ասել են, հիմա էլ կրկնում են, որ հանգած վկայականը իրեք օր կորցնի, չի հիշի ինչ աշխատում, մի նշանակ եք տենց մարդիկ։ Հիմա ես արդեն քանի անգամ ասել ենք, ավելորդ եմ համարում խոսել մշակույթի նախարարությունը լուծարելու, սփյուռքի նախարարությունը, գյուղատնտեսությունը, կառավարության ձևից սահմանաստորագրում դուք որ ուղղությունը հրճակել եք, գերակա այդ ուղղությամբ նախարարությունը լուծարում եք։ Բայց ուզում եմ մի բան հիշեցնել, կարճ կավարտեմ, որ խնայեմ մյուսների համար ժամանակը։ Շատ լավ բան է խորհուրդ տալը կյանքում, բայց բոլորս պետք է նկատի ունենք մի բան, որ մի ճշմարտություն։ Խելացի լինելը և խորհուրդ տալը, դրանք լրիվ տարբեր բաներ են։ Շնորհակալություն։ Մանե Թանդիլյան, Լուսավոր Հայաստան խմբակցությունից։